Հայաստանում ներդրումային crowdfunding-ի առաջին հարթակը արդեն պատրաստ է ընդունել ներդրումներ։ Ընկերության հարթակում տեղ են գտել առաջին երկու բիզնես նախագծերը, որոնցով հետաքրքրվածները կարող են կատարել իրենց ներդրումները։ Բիզնես նախագծերի ցանկը գնալով ընդլայնվում է։ Արֆի ներդրումային ընկերության տնօրենի խոսքով հարթակն էլեկտրոնային միջավայրում ներդրումներ ներգրավելու գործիք է, որն այժմ լայն հնարավորություն է ստեղծել լոկալ բիզնեսներին ֆինանսավորում գտնելու համար։ Ամբողջ աշխարհից ներդրողներն էլ կարող են մասնակցություն ունենալ պոտենցիալ ունեցող հայկական նախագծերում։ Հարթակը ինքնին գործարկվել էր անցած տարի նոյեմբերին, երբ սկսեցին ներկայացնել ընկերությունները, սպասվում է շուտով կարգավիճակով։ Հիմա արդեն նախագծերը արդեն գործարկվել են և հերթով ավելանում են նախագծերը հարթակում և արդեն ունենք առաջին ներդրումները։ Բնականաբար մեր ամբողջ քաղաքականությունը, թե մարքեթինգային, թե այլ այսքան ուղություններով ճշգրտվում են և համապատասխանում են մեր առկա արդեն ունեցած տեղեկատվությունը, որը որ ունենք, և այս ուղությամբ աշխատում ենք, որ ավելի թիրախները ավելի ճիշտ ընտրենք և մեր ունեցած տվյալներով արդեն ճշգրտենք, հա։ Եվ բնականաբար ունենք նաև թե կարծիքներ, թե ինչ որոշակի դժվարություններ ունենում, և ամեն ինչ անում ենք, որ այդ հաղթահարենք, նաև տեխնիկական մասով չունենանք որևէ խոչընդոտ շատ արագ թե նույնականացվելու, թե ներդրումներ իրականացնելու համար։ Էվոյանն ընդգծեց, որ արդեն ստացել են հարթակում ընդգրկվել ցանկացող բիզնես ընկերություններից մեծականակ հայտեր։ Դրան զուգահեռ Արֆիի թիմն աշխատում է պոտենցիալ ներդրողների շրջանակը ընդլայնելու համար։ Նաև ունենք խնդիրներ շատ հասարակ, հա, նույնականացման հետ կապված։ Ունենք շատ բարձ գործընթաց, բայց միևնույն է, շատերը դա տեսնում են որպես բարդ խնդիր, հա, այսինքն, չգիտեմ, ասենք, նույնականացնել, դեմքի միջոցով քարտ գցել, այդ քարտ, որ քարտը պետք է գցել, ոնց նկարել, այդ խնդիրները մենք տեսնում ենք, այսինքն տեսնում ենք, որ մարդիկ գալիս են, հետաքրքրվում են, բայց ինչ-որ տեխնիկական մասով առաջ չեն գնում, և ամեն ինչ անում ենք, որ թե իրենց հետ աշխատենք, որովհետև ընտրել ենք, կարելի ասել, ամենա այս պահին ճանաչված նույնականացման համակարգը, որը շատ հեշտ գործընթաց է և շատ արագ կարող է գալի նույնականացնել, և ամեն ինչ անում ենք, որ այդ մեր հաճախորդներին թե սովորեցնենք ոնց անել, թե նաև ոնց արագ կողմնորոշվել այս հարցում, նաև տեխնիկական առումով, ոչ միայն ֆինանսական, թե կրթության մասով, այլ նաև տեխնիկական մասով։ Հարթակում ընդգրկված հեռահաղորդակցության ոլորտի նորարար ապրանքների մատակարար ընկերություններից մեկն արդեն Արֆի հարթակում է, այն համարելով ընդլայնվելու և զարգանալու լավ հնարավորություն։ Հարթակի շնորհիվ փորձելու ենք լոկալ շուկայից դուրս գալ դեպի գլոբալ շուկա, տվյալ պահին արդեն իսկ ներկայացություն ունենք Հարևան Վրաստան երկրում, և առաջիկայում Արֆի ներդրումներից ելնելով փորձելու ենք ներգրավվածություն ներառել նաև մեր թիրախավորված երկրներում, որտեղ որ պլանավորել ենք, օրինակ անցած տարի Եգիպտոսում ցուցահանդեսի ենք հեռահաղորդակցության ոլորտի մասնակցել և ձեռք ենք բերել նոր գործընկերներ և համագործակցում ենք տվյալ պահին, ցանկանում ենք մուտք գործել այնտեղ։ Ընկերության տնօրենի խոսքով հարթակը նաև մեծ լսարան ձեռք բերելու հնարավորություն կտա։ Հարթակում ներգրաված լոգիստիկ մեկ այլ ընկերություններից մեկը շուկայում է արդեն ավելի քան 7 տարի։ Բարեկամ ընկերությունը առաջին և միակ հայկական փոստային սուրհանդակային ծառայություն ներմատուցող ընկերությունն է, որը գործում է Հայաստանում և մի շարք եվրոպական երկրներում։ Ծառայությունների պահանջարկը մեծանալու արդյունքում որոշեցինք դիմենք Արֆիին, որ կարողանանք էլ ավելի որակյալ ծառայություններ մատուցենք, որոնց հասկանում ենք, որ հիմա ամեն ինչ թվայնացվում է, փոխվում են թե մաքսային օրենքները, այդտեղ պետք է նույնպես մեծ աշխատանքներ կատարվեն։ Ընկերությունների ներկայացուցիչներն ընդգծեցին, սա նաև լավ հնարավորություն է թեկուզ փոքր ներդրում անելով դառնալ սիրելի բիզնեսի մի մաս։ Գայանե Գաբոյան, Հայկ Բարսեղյան, Armenpress։